Hemen yer köyleri korumunuz. Vasta yek var. Von soris kapes karum en kren, slav en karum. Ev anılo en kamen inç var. Yerkire al zargasman anara vurusun onena, ev al zargasman temperi ev dinamika onena. Ev zes poğati şunura kalın var ayste yek. Sen şaşat karç. Pogosum. Naman handipum poğati poğati vurum ev. Պետք է ասեմ նաև Սիրիլ ժողովուրդ, երբ որ սկսում ենք այս ամենը, ես ինքս չէի սպասում, որ նման արձագանք ենք ունենալու, նման աջակցություն ենք ստանալու ձեզանից, սա և ոգևորում է և հավոր պարտավորություն ման։ Իսկապես այս վստահությունից, այս ամենի տակից դուրս գալը նշանակելու է, որ մենք պետք է 24 ժամ աշխատենք, ամիսը 30 օր, շաբաթը 7 օր։ Եվ անելու ենք ամեն ինչ, որ չհաստափեն։ Որ հակառակը, որ դուք վստահ լինեք, որ ճիշտ եք արել, ձեր ընտրությունը ճիշտ է եւ պատմության ճիշտ կողմին եք հայտնվել։ Լավ երեք, ժողովուրդ ջան, լավ երեք։